Արմյուզի եթերում երեկոյան լուրերն են Աբրահամ Գասպարյանի հետ։ Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, ինչու է հրամայական դարձել գործող իշխանության հեռացումը անվտանգության խնդիրները լուծել չկարողանալու պատճառով, ինչպես են մարտակերտցիները փակել ադրբեջանական ավտոշարասյան ճանապարհը եւ ինչ պիտի անեք, եթե 2 միլիոն դրամից ավելի դիցուկ տան վերանորոգման համար գումար եք հատկացում եւ պարտավոր եք հայտարարագրել եւ տեղեկացնել պետությանն այդ մասին, թեմաները ողել են խոշորացուցի ներքո եւ որոնց անդրադառնալու են վարկաներ անց, մինչեւ այդ օրվա լրահոսը հակիրճ։ Արարատ Միրզոյանի գործակալ լինելու մասին Միքայել Մինասյանի հայտարարությունը գլխավոր դատախազությունն ուղարկել է ազգային անվտանգության ծառայություն։ Զենքի առքու վաճառքով զբաղվող գործարար Դավիթ Գալստյանին պատրոն Դավոյին մեղադրանքի առաջադրվել խոշոր չափի յուրացման համար։ Նա անցնում է 4 քրեական գործով, Սիվիլնեթի հարցմանն ի պատասխան հայտնել է ԱԱԾ-ն։ Համացանցում տարածվել է տեղեկություն, թե Սյունիքի մարզի բնակիչները փակել են ճանապարհը թույլ չտալով Վազգեն Մանուկյանի մուտքը մարզ։ Հայրենիքի փրկության շարժումը հայտնել է, որ Մանուկյանն այս պահին Երևանում է, մարզային հանդիպում նախատեսված չէ։ Իլհամ Ալիևը ստորագրել է Արցախում նախագահի հատուկ ներկայացուցիչներ նշանակելու մասին հրամանագիր։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները բացառք են հայտնել մեղադրող դատախազներին, այդ թվում գլխավոր դատախազին։ Արամ Վարդևանյանը խնդրել է Գևորգ Բաղդասարյանին հեռացնել Քոչարյանի եւ մյուսների քրեական գործից, ինչից հետո բանավեճ է սկսել Քոչարյանի պաշտպանական թիմի եւ դատախազ Բաղդասարյանի միջև։ Ինչ է նշանակում ինձ հանձնում, ո՞վ է հանձնում։ Ասել եմ հանձնում, գործը հանձնարարի վերա։ Ազգային ժողովն ընդունել է նախագիծ, ըստ որի Հայաստանում կներդրվի նոր ծախսերի հայտարարագրման ինստիտուտ։ Օրենքով սպառիչ թվարկված ծախսերի դեպքում, եթե դրանց միանվագ արժեքը գերազանցում է 2 միլիոն դրամը, ապա այդպիսի ծախսը ենթակա է հայտարարագրման կամ եթե նույն տեսակի ծախսի հանրագումարը գերազանցում է 3 միլիոն դրամը։ Հադրութի, Ջաբրայելի եւ Կուբատլոյի ուղղություններում հայտնաբերվել է եւս 8 աճյուն, որից մեկը քաղաքացիական։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է հակակոռուպցիոն կոմիտե ստեղծելու նախագիծը։ Առաջին ընթերցմամբ ընդունվել է նաև զենքի մասին օրենքը։ Նախատեսվում է ՊԵԿ աշխատողներին տրամադրել մարտական զենք։ Ձյուն է գալիս Արագածոտնի, Արարատի, Սյունիքի, Կոտայքի, Վայոց ձորի մարզերում Սարավան Զանգեր կոչվող հատվածում Դիլիջանի ոլորաններում սառցակալած են Երևան-Սևան ճանապարհը, Գեղարքունիքի մարզի ճանապարհները եւ Սիսիան Զանգեր կոչվող հատվածը։ Մառախուղ է Գորիսում եւ Մեղրիում, Վարդենյաց Լեռնանցքը փակ է։ Փակ են նաեւ Ամբերտ Ամրոց եւ Քարիլիչ տանող ճանապարհները։ Ստեփանցմինդա Լարշ ճանապարհը փակ է, ռուսական կողմում կակուտակված 730 բեռնատար։ Արցախի Դրմբոն գյուղի բնակիչները Մարտակերտից դեպի Վարդենիչ ճանապարհը շահագործելու համար դիմել են ռուս խաղաղապահներին։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հաստատել է Երևանի հետ հարաբերությունները կարգավորելու Անկարայի մտադրությունը։ Եթե հրադադարը լինի երկարաժամկետ, Թուրքիան եւ Ադրբեջանը կարող են ձեռնարկել քայլեր Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման համար, ասել է թուրք նախարարը։ Մարդու իրավունքների համար պայքարող զինված ցուցարարները ակցիա են արել Կապիտոլիումի մոտ։ Արդեն 4-րդ գիշերն անընդմեջ Թունիսում շարունակվում են սահմանափակումների դեմ անկարգությունները։ Միայն անցած գիշեր ձերբակալվել է 632 մարդ։ Ոստիկանները ցուցարարներին ցրելու համար կիրառել են արցունքաբեր գազ եւ ջրցան մեքենաներ։ Սիցիլիայում գրանցվել է Էտնա հրաբխի նոր ժայթքումը, որը լուսավորել է Իտալիայի գիշերային երկինքը։ Վաշինգտոնում բռնկված հրդեհի պատճառով Կապիտոլիումը տարհանել են Բայդենի երթմնակալության արարողության փորձի ժամանակ։ Խորվաթ ֆուտբոլիստ Մարիո Մանջուկիչը տեղափոխվել է իտալական Միլան, 34-ամյա խաղացողը միլանյան թիմում կմնա մինչև մրցաշրջանի ավարտը։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, չեմ կարծում, որ կգտնվի գեթ մեկ ադեկվատ եւ հայրենասեր հայ, որն իր հակաիշխանական բավարարվածությունն ապահովելու համար կցանկանա, որ երկրում վատ լինի վիճակը, նույնն էլ ընդդիմության պարագայում է։ Խնդիրն այս օրերին այլ դաշտում է։ Եթե պատերազմից առաջ իշխանության գործողությունների քննադատությունը սովորական քաղաքական պրոցես էր, որովհետև պատկերացրեք ֆուտբոլային հանդիպման ժամանակ ոչ մի թիմ խաղադաշտ չի իջնում պարտվելու ակնկալիքով։
Եթե այդպես է, ապա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո իշխանության հասցեին քննադատությունը պետք է հանգեցնի նրա հեռացման եւ շատ բարձ պատճառով։ Իշխանությունն այս ընթացքում թույլ տվեց այնպիսի սխալներ, որոնք երկիրը կանգնեցրին կործանման եզրին։ Ոչ տնտեսության, ոչ հոգեբանական վիճակի, ոչ ռազմագերիների վերադարձի, ոչ մի բանի մասին չեմ ուզում այսօր խոսել, որովհետև տասնյակ թողարկումներ եմ նվիրել այդ ցավեցնող թեմաներին։ Այսօր կխոսեմ 4 անվտանգության մասին։ Սահմանների ճշգրտում եւ այդ սահմաններից ներս ապրող քաղաքացու անվտանգություն։ Երկրի անորոշ ապագայով մտահոգված քաղաքացու համար արդեն մեկ է ով կլինի իշխանության ղեկին։ Միայն թե կարողանա պետությանն ինչ որ չափով վերադարձնել բռունցքի ուժը, դարձնել ապահով եւ անվտանգ, դաշնակիցների հետ հարաբերությունները վերականգնել եւ կասեցնել մայրամուտը, որ նոր օրի ավելի մուգ երանգ է ստանում։ Հասկանում եմ, որ մեծ ակնկալիքներ են, հատկապես պատերազմը տանուլ տված եւ ողնաշարը ջարդած երկրից, բայց դե իշխանության համար պայքարը հենց նման դժվարություններ եւ խնդիրներ է պարունակում, որ երկրի ղենքը ստանձնողը պիտի կարողանա ժողովրդի անվտանգության հարցը լուծել ոչ թե դատարկ խոստումներով ու ճաճանչափայլ կենացներով, այլ իրական ու իրատեսական, խելամիտ եւ հաշվարկված քայլերով։ Ռազմի եւ քաղաքական գործից մի փոքր հասկացողը կամ մեր ու աշխարհի պատմությանը ծանոթ մարդը լավ գիտե։ Սահման քաջած զենն է յուրյանց, կամ որ զինվորիդ ոտքը որտեղ տեղարեց, այնտեղ էլ քո սահմանն է, կամ որ եթե թշնամու զինվորի ոտքը քո սահմանին է, նրան այնտեղից հանելը շատ բարդ գործ է, եթե չասեմ միայն ավերածությունների եւ նոր պատերազմի միջոցով։ Բայց այդ ամենը կանխելու տարբերակել կա։ Եթե թշնամու զինվորի քո սահմանին հայտնվելը չի ամրագրվում թղթով կամ միջազգային պայմանավորվածությամբ։ Եթե ուժեղ ես, խնդիր չկա, ինչպես անցած 26 տարում։ Բանակը թսկում էր տարածքները, ճիշտ է, ելակ չէր ուտում, բայց 12000 քառակուսի կիլոմետր տարածք էր պահում։ Մի անգամ առիթ ունեցել եմ ասելու եւ խիստ քննադատելու Նիկոլ Փաշինյանի եւ Արայիկ Հարությունյանի հայտարարությունները, թե մեր զինվորը այսքան ժամանակ ներողություն եմ խնդրում եւս մեկ անգամ այդ միտքը հայտնելու համար, բայց իմ միտքը չէ, իրենց միտքն է թերմացք է կերել, թութք ընկել, դրա համար էլ տանուլ տվեցինք ռազմի դաշտում։ Ամոթ է, երկրի ղեկավարի նման հայտարարությունը պահվածք չի սազում։ Նման քայլով ոչ թե բանակի նախկին ղեկավարությանն եք մեղադրում եւ նրանց հաշվին աչոք հավաքում, այլ բոլորիս եք նվաստացնում, զոհված տղերքի ծնողներին, հիմա ծառայողների հարազատներին։ Ինչու սա հիշեցի, որովհետև բանակի մասին խոսելիս պետք է շատ զգույշ լինել, որովհետև նման թեմաներ շրջանառության մեջ նետելով ու պնդելով, որ նախկինում թերմացք էին ուտում, հիմա ռացիոնի մեջ մտել է ելակ ու խաշլամա, նշանակում է ակնհայտ բաժանում ենք կատարում նախկին ներկա բանակային ղեկավարության միջև։ Բանակը օրգանական համակարգ է եւ պետության անվտանգային ու ռազմական առաքելությունը կատարում է տարիների կտրվածքով, երկարատև։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը այդ ծրագիրը կամ կհարստացնի ու կզարգացնի, կամ կթուլացնի եւ կտանի կործանման։ Հիմա եթե այդ տրամաբանությամբ շարժվենք ու մտածենք, ապա Փաշինյան-Հարությունյան զույգը շատ անհարմար վիճակում կհայտնվի, որովհետեւ մեկ էլ տեսար, մեկը կանգնեց ու ասաց. Բայց ինչպես ստացվեց, որ թերմացք ուտող զինվորի ժամանակ ունեինք Արցախ, ելակ ուտող եւ բարձր տեստոստերոն ունեցող զինվորի ժամանակ ունեցանք կապիտուլյացիա։ Ստացվում է հետեւյալը. Նիկոլ Փաշինյանն իր վրայից մեղքի բաժինը գցելու, պատասխանատվությունից հրաժարվելու, նախկիներին մեղադրելու եւ սեփական կաշին փրկելու համար բանակի գլխին այնպիսի բան է սարքում, որի տակից դուրս գալը ահավոր դժվար է լինելու։ Եվ ասեմ ինչու։ Որովհետև բանակի պիտակավորումը զինվորի մորը կամ հորը դրթելու է մտածել, ուղարկեմ տղայիս բանակ, թե փախցնեմ երկրից։
գնամ կոռուպցիոն սխեմաների եւ փողով բժշկական թուղթ անեմ, ինչպես նախկինում էր, որտեղած չծառայի, թե այլ տարբերակի մասին մտածեմ։ Մեր բանակում խնդիրներ այո միշտ եղել են, կան ու լինելու են։ Նաև մեր հասարակության սխալն է եղել այդ խնդիրների մասին չխոսելը, փակ պահելը, մտածելը, որ իշխանությունն ու բանակի ղեկավարությունը կունենան այդքան խոհեմություն, իմաստություն եւ խիզախություն խնդիրները վերացնելու կամ ռիսկերը նվազեցնելու։ Ով կարողացավ արեց եւ հնարավորության սահմաններում։ Մի մասի մոտ էլ չստացվեց։ Չեմ կասկածում եւ չեմ հավատում, որ մենք ունեցել ենք պաշտպանական գերատեսչության ղեկավար, որի համար զինվորի կյանքը ստորադասվում է այլ բաների։ Հարցի մյուս կողմն է, թե մեր սպայական կազմը, որը ղեկավարում է բանակը, կրթադաստիարակչական եւ արժեքային ինչ ճանապարհ է անցել եւ ով է եղել ենթական զինվորը նրա համար։ Դա լրիվ ուրիշ հարց է։ Ասել կուզի, նույնիսկ այսպիսի ծանր պայմաններում մեր բանակը կարողացել է լուծել իր առջև դրված խնդիրները, պահպանել պետության սահմանների անվտանգությունը։ Սեպտեմբերի պատերազմը որքան էլ կանխատեսելի լիներ, այդուհանդերձ պիտի չունենար այս ավարտը, ինչը ականատեսն ենք հիմա։ Տեսեք, ես անձնապես կարծում եմ եւ հավատում էի, որ սեպտեմբերի պատերազմը կարճ կտևի, քանի մեր երկիրը բլից պատերազմից ավելի դիմակայելու ռեսուրս չունի։ Կտևի առավելագույնը 1 շաբաթ։ Ռուսաստանը կմիջամտի, որոշ տարածքներ կանցնեն Ադրբեջանի հսկողության տակ, կպահեն Քարվաճարն ու Բերձորը եւ ամենակարևորը Արցախի կարգավիճակի հարցը կդառնա ավելի շոշափելի։ Ակնկալիքներս հոդս ցնդեցին պատերազմի երկրորդ օրը, երբ գնացել է երազվադաշտ։ Բանից պարզվեց, որ մեր բանակը իր կարողականության նվազագույն մասնաբաժնով մասնակցեց այս պատերազմին եւ այդ իսկ պատճառով չկարողացանք պահել մինիմումը։ Հիշենք Ռուսաստանի, մեր ռազմավարական գործընկերոջ հետ մեր փչացրած հարաբերությունները։ Եվ երբ խոսում ենք 4-5 օր տևող պատերազմի ռեսուրսի մասին, ինչպես եղավ 2016 թվականի ապրիլյանի ժամանակ, եւ Ռուսաստանը միջամտեց, բնականաբար առաջնորդվելով առաջին հերթին իր շահերով, բայց մենք այդ ժամանակ կարողացանք նաեւ պոկել բանակցային process-ից մի բան, որի ականատեսը հիմա չենք տեսնում։ Մենք Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում կարողացանք արձանագրել փաստաթղթերով եւ մաշեցնել ադրբեջանական ռեսուրսը ժամանակի ընթացքում։ Եվ դա շնորհիվ այն բանի, որ մենք կարողացանք Ռուսաստանի հետ մեր դաշնակցային հարաբերությունները պահպանել։ Բանակը ենթարկվում է իր հրամանատարությանը։ Հրամանատարությունն էլ գլխավորին, տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանին։ Եթե պատերազմը տանուլ է տրվել, ուրեմն գլխավորը պիտի պատասխան տա։ Եվ նախընտրելի կլիներ, որքան ինքնակնդատությամբ մոտենար խնդրին, այդքան հեշտ կստացվեին պատասխանները, ինչը եւ չարվեց։ Փաշինյանը մեղադրեց բոլորին, մի փոքր քննադատություն էլ իրեն ուղեց, բայց չասաց, ես եմ պատասխանատում, չկարողացա, հեռանում եմ։ Դա կլիներ նորմալ։ Այ աննորմալը նրա իշխանությունում մնալն է։ Այս իշխանությունն ի վիճակի չի ապահովել երկրի անվտանգությունը։ Տարածաշրջանի երկնքից նոր պատերազմի թուղթը չի հեռանում։ Ոչ ոք իհարկե հստակ չգիտե 100%-ով նոր պատերազմ կլինի երբ, թե ոչ, բայց քաղաքական նախադրյալները ընդհանուր վիճակը եւ վիճակի կանխատեսելիությունը լավ բանի մասին չեն խոսում։ Մեր առնչությամբ վիճակը հուսադրող չէ։ Մեկ ռազմագերու խնդիր լուծել չկարողացողը ոչ կկարողանա բանակցել, ոչ պահել պետական շահը, ոչ դաշնակից որոնել, ոչ էլ թշնամուն ասել ոտքդ կկտրեմ, եթե մոտենաս սահմանիս։ Հակառակը ենթարկվելու է ճնշման եւ իրականացնելու է թշնամու համար ցանկալի սցենարը, որքան էլ չուզի հեղինակազրկվել։ Փաշինյանը դա արել ու անում է, եւ միայն նրա ու նրա պարտված թիմի հերացումը ինչ որ հույս կներշնչի, որ հաջորդ իշխանությունը կկարողանա այլընտրանքային տարբերակներ մշակել եւ հարց լուծել։ Էլի եմ ասում, չոր անվտանգության հարց, Բաքվի հետ հավասարի խոսելու հարց, Ռուսաստանի հետ անվտանգության երաշխիքների նոր դոսիե կազմելու հարց,
միլիարդ դոլարանոց ձեռքբերված զենքի փողը մարելու հարց։ Փաշինյանի թիմը դա չի կարող անել, ունակ չէ, չունի ռեսուրս։ Եվ որքան շուտ հեռանա, հաջորդի իշխանության խուսանավելու հնարավորությունը կմեծանա։ Պատերազմ տանուլ տված Փաշինյանի միակ ռացիոնալ եւ պետականամետ քայլը կլինի նրա վարկյան առաջ հեռացումը իշխանությունից, այլապես Կարսի պատմական պայմանագրի 100-ամյակի տարում ռազմավարության բացակայությունը եւ պարտված ղեկավարությամբ երկիր կառավարելը ավելի մեծ չարիքի առաջ է կանգնեցնելու մեզ։ Իրանի շուրջ օղակը սեղմվում է, Թուրքիան ու Ադրբեջանը նոր զորավարժություն են անում։ Անհասկանալի ու չհաշվարկված սիրախաղ է Փաշինյանը սկսել Թուրքի ու ադրբեջանցու հետ։ Իմ քայլի կարկառուն ներկայացուցիչներն ամեն քայլափոխի խաղաղ ու երջանիկ ապրելու հերթական փուչիկներն են օդ բաց թողնում։ Բայց անվտանգության ռեալ երաշխիքների մասին խոսող չկա, որովհետև անվտանգությունը անգիր անելու տեքստ չէ, ոչ էլ կենաց, այլ աշխատանք, որի ռեսուրսը չունի այս իշխանությունը։ Ավելին ասեմ, Փաշինյանն ու նրա թիմը ավելի վտանգավոր խաղ են խաղում պետության գլխին, իսկ հաջորդ իշխանության համար լարած ականներ են պարունակում եւ պատրաստում ամբողջ երկրով մեկ տարածելով հակառուսականության շունչ, հատկապես այս օրերին։ Պատերազմը կանգնեցրեց Ռուսաստանը, Հայաստանի իշխանությունը խոստովանեց սա, բայց պատերազմից հետո հայ-ռուսական նոր օրակարգ ձևավորելու, ռազմագերիների հարցը լուծելու, ազգային պետական մեր շահը առաջ տանելու փոխարեն արի ու տես, որ հպարտների իշխանությունը սուտ տեղեկությամբ է դաշտվողողում, որի շղարշի տակ կա պաթոսով հակառուսականություն։ Եվ սա արվում է այն պայմաններում, երբ Մոսկվան դասավորում է իր անվտանգային շահերը մեր տարածաշրջանում, իսկ մենք հերթական անգամ դուրս ենք մնում այդ խաղից։ Այս օրերին ռուս խաղաղապահները պարապմունքներ են անցկացնում Արցախի Մարտակերտում, որպեսզի պատրաստ լինեն հնարավոր հարձակումներին եւ հրադադարի խախտման դեպքերին։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը հայտարարում է, որ պարապմունքների ընթացքում խաղաղապահները իրենց գործողությունները հասցնում են ավտոմատացման։ Իդեպ, 3 մարտակերտցիները փակել են ադրբեջանական Շարասյան ճանապարհը եւ պահանջներ դրել ռուս խաղաղապահների առջեւ։ Եթե ադրբեջանցիներն օգտվում են այդ ճանապարհից Քարվաճար մեկնելու համար, ինչու հայերը չեն կարող օգտվել Մարտակերտ-Վարդենիս ճանապարհից եւ ինչու պետք է մերոնք շրջանցեն 5 անգամ ավելի երկար ճանապարհ անցնեն Վարդենիս հասնելու կամ իրենց հարազատներին տեսակցելու համար, եթե ճշտամի մեր քթի տակ ազատ ելումուտ է անում այդ տարածքում, բեռներ տեղափոխում Քարվաճար եւ քմծիծաղով նայում մերոնց վրա։ Խնդրեմ, հարգելի իշխանություն, այս հարցերի պատասխանը կարող եք տալ, թե միայն պիտի շարունակեք ղեկավարել պաթոսով եւ չհիմնավորված դատողություններով։ Աննա Սարգսյան, հայը զրկված իր ճանապարհից։ Մարտակերտցիները փակել էին ռուս խաղաղապահների ուղեկցությամբ Քարվաճար մեկնող ադրբեջանական Շարասյան ճանապարհը։ Դրամբոն գյուղի բնակիչները բողոքում են Վարդենից գնացող ճանապարհը հասանելի չէ մերոնց համար, մինչդեռ ադրբեջանցիները հանգիստ երթևեկում են բեռնատարներով, բեռներ են տեղափոխում Քարվաճար։ Մեր խաղաղ ակցիայի նպատակը ձեր ուշադրությունն այս հարցին հրավիրելն է, որ դուք պայմաններ ապահովեք այս ճանապարհով անվտանգ կերպով Վարդենիս հասնելու համար։ Պարզվում է դրամբոնցիները 90 կիլոմետրանոց ճանապարհի փոխարեն ստիպված կտրում են 500 կիլոմետր Վարդենիս հասնելու համար։ Մինչդեռ թշնամին ազատ երթևեկումը հենց մեր քթի տակ ձեռքի հետ էլ անպարկեշտ ժեստ էր ցույց տալիս։ Գյուղացիները ռուս մայորին խնդրեցին հարցը փոխանցել խաղաղապահների հրամանատարին։ Այդ հարցը որոշվում է բարձր մակարդակում։ Ես կանեմ ամեն ինչ, որ այդ խնդիրը լուծում ստանա։ Մեր առաքելությունն է հրադադարի պահպանումն ու ենթակառուցվածքների աշխատանքի ապահովումը։ Ճանապարհն արդեն բաց է, բայց զգուշացրել են հարցը չլուծելու դեպքում թշնամին էլ չի կարողանա երթևեկել, գյուղացիները չեն թողնի։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Arnews։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա գլխավոր տնտեսական օրակարգից մի թեմա եմ առանձնացրել, որը կարծում եմ առնչվում է յուրաքանչյուրիս, հատկապես բոլոր նրանց, ովքեր պատրաստում են 2 միլիոն դրամից ավելի ծախս կատարել եւ հայտարարագիր ներկայացնել պետությանը։ Հայաստանում կներդրվի նոր
Ծախսերի հայտարարագրման ինստիտուտ։ Նախագծի նպատակն է պատկերացում կազմել հայտարարատուի ֆինանսական շարժի մասին։ Հայտարարագրման համար կա սահմանված շեմ, որից հետո է պետք հայտարարագրել ծախսերը։ Որ ծախսն է ենթակա հայտարարագրման, ինչ մեխանիզմներ են առաջարկվում եւ ի վերջո ինչ նպատակ ունի այս նախագիծը։ Գառնի Մութաֆյան, եկամտից բրծանք, հիմա էլ ծախսերը։ Ազգային ժողովն ընդունեց ծախսերի հայտարարագրման ինստիտուտ ունենալու նախագիծը մինչև նիստին որևէ հարց քննարկելը։ Արդարադատության նախարարն այս ծրագիրը դեռևս սեպտեմբերից է ներկայացրել ազգային ժողով, առաջին ընթերցմամբ այն վավերացվեց։ Այս հերթական փաթեթը բխում է կառավարության ծրագրով, հակակոռուպցիոն ռազմավարությամբ, բաց կառավարման գործընկերության գործողությունների ծրագրով, նախանշված պահանջների կատարմանն է, այն է թափանցիկության ապահովմանը պետական կառավարման ոլորտում, հաշվետվողականության խրախուսմանը եւ հայտարարագրման պարտականությունը ունեցող անձանց ցանկի ընդլայնմանը եւ հայտարարագրման ենթակա տվյալների ցանկի ընդլայնմանը։ Այսինքն այսուհետև օրենքով սպառիչ թվարկված ծախսերի դեպքում, եթե դրանց միանվագ արժեքը գերազանցում է 2 միլիոն դրամը, ապա այդպիսի ծախսը ենթակա է հայտարարագրման, կամ եթե նույն տեսակի ապրանքի ծախսի հանրագումարը գերազանցում է 3 միլիոն դրամը։ Նախագծով առաջարկում ենք նաև հայտարարագրման ենթակա գույք սահմանել նաև հայտարարատուի կողմից փաստացի տիրապետվող գույքը։ Գույքը համարվում է հայտարարատուի կողմից վերահսկվող, եթե ձեռք է բերվել հայտարարատուի օգտին կամ հաշվին, կամ գույքից փաստացի օգուտ է ստանում, կամ գույքը փաստացի տնօրինում է հայտարարատուն։ Առաջարկվում է նաև մեխանիզմ այն դեպքերի համար, երբ հայտարարատու պաշտոնատար անձի պաշտոնավարությունից հետո լինի գույքի էական փոփոխություն։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իրավասու կլինի անձից պահանջել ներկայացնելու գույքի եւ եկամուտների իրավիճակային հայտարարագիր։ Քվեարկություն 84 կողմ եւ 2 ձեռնպահ Հայաստանում կներդրվի նոր ծախսերի հայտարարագրման ինստիտուտ։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ընդունեց նախագիծը։ Գառնի Մութաֆյան, Սուրեն Պողոսյան, Արմյուզ։ Եվ թեմայի մասին ավելի մանրամասն հեռավար կզրուցեմ տնտեսագետ Թադևոս Ավետիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Բարև ձեզ։ Անկեղծ ասած չեմ ուզում նույն հարթության վրա դիտարկել, բայց երեք ընդդիմության օրինագիծը տապալելով կամ չընդգրկելով 7-րդ գումարման ազգային ժողովի հերթական մեծ օրակարգ, խոսքը վերաբերում է ռազմագերիներին, բայց ջանասիրությամբ իշխանությունը ընդունում է մի փաթեթ, մի օրինագիծ, որը առնչվում է մարդկանց չասեմ եկամուտներին, բայց ծախսերին։ Այսօր ազգային ժողովում ոչ ոք նորմալ մարդկային լեզվով չբացատրեց, թե ինչ է ենթադրում այս նախագիծը, թեև սեպտեմբերից, եթե չեմ սխալվում, բերվել էր օրակարգ եւ այսօր պարզապես առաջին ընթերցման վավերացին։ Պիտի խնդրեմ, որպես մասնագետ, բացեք փակագծերը, ինչ փաթեթ է սա։ Սա ընդհանուր առմամբ կառավարության ծրագիր ոչ թե բոլոր քաղաքացիների, այլ վերաբերում է հանրային ծառայությանը։ Ձեր կողմից նշված փոփոխությունները կատարվել են հանրային ծառայության մասին օրենքում եւ իրականում այս փոփոխությունները կարծես թե եթե ինքնին վերցնենք եւ ներկայացման ձևով կոռուպցիայի դեմ պայքարի հերթական օրակարգ։ Բայց գիտեք, երբ որ այս կառավարությունը նեղն է ընկնում, այսպես բառից բուն իմաստով, հիշում է կոռուպցիայի դեմ պայքարը։ Հիշեք, տեսեք, այսինքն երբ որ իշխանափոխություն էին անում տարբեր փուլերում կոռուպցիայի դեմ պայքար, ազգային ժողովի ընտրություններից առաջ, հետո սահմանադրական դատարան, հետո տնտեսական խնդիրներ առաջացան կոവിഡ്ով պայմանավորված նորից կոռուպցիայի դեմ պայքար, հիմա այդ պատերազմ եւ պարտված պատերազմի հետևանքներ փաստացի նորից օրակարգ են բերում կոռուպցիայի դեմ պայքարի ինչ որ գործիքներ Պարոն Ավետիսյան, կներեք, կոռուպցիայի դեմ պայքար պարզ է։ X քաղաքացին, որը ուզում է իր տունը նորոգել, կահույք ձեռք բերել, չգիտեմ, խոհանոց հավաքել տանը, անպայման պիտի հայտարարագրի իր ծախսերը այսօր։ Սա ինչ կապ ունի կոռուպցիայի դեմ պայքարի հետ։
Սա վերաբերում է այս նախագիծը, գիտեք, այնքան վատ ներկայացվեց եւ քիչ քննարկվեց, որ նույնիսկ հանրության ճնշող մեծամասնությունը ի վերջո չհասկացավ սա ինչ է կարգավորում եւ ինչի համար է։ Այս փոփոխությունը ծախսերի հայտարարագիրը վերաբերում է բացառապես հանրային ծառայողներին, այսինքն այն հանրային ծառայողներին, այդ թվում բարձրաստիճաններին, որոնք ներկայացնում են այսօր եկամուտների հայտարարագիր, հիմա որպեսզի ամբողջականացնեն, բերում են նաեւ ծախսերի հայտարարագիր։ Եվ այդ 2 միլիոն դրամ վերաբերում է ծախսերին, ասենք օրինակ բնակարանի վերանորոգում կամ թանկարժեք գույքի ձեռքբերում, ավտոմեքենաների վարձակալություն եւ այլն, այսինքն եւ այնպիսի գնումներ, որոնք միանվագ անցնում են 2 միլիոն դրամը կամ ասենք նմանատիպ գնումներ անել, այդ տիպի գնումները, ասենք մեկ տարվա ընթացքում գերազանցում են 3 միլիոն դրամը։ Բայց գիտեք, օրակարգը բացառապես կեղծ է, որովհետև այստեղ նորից եմ ասում, նախ այդ նախագիծը եթե այդքան լավն էր, 3 տարի խոսում են այդ մասին, կարող էին բերել, առանձնապես մի մեծ ջանքեր չեն թափել, մի քանի Ինչու են հիմա այս փուլում բերում։ Ինչ է ուզում պետությունը անել։ Ներեցեք, իշխանությունը, կառավարությունը, գործադիրը որոշեց, բերեց խորհրդարան, խորհրդարանը վավերացրեց, ինչ են ուզում հասնել ի վերջո այս քայլով։ Շարքային քաղաքացին շատ սովորական հարց կտա, դուք նշեցիք, այո, հանրային ծառայող կամ հանրային պաշտոնյա, կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում, սովորական քաղաքացուն սա ինչ է տալու։ Մեծ հաշվով ոչինչ չի տալու, որովհետև նախ եւ առաջ չկա համապատասխան վերահսկողական լիարժեք մեխանիզմներ, ինչպես չկար օրինակ եկամուտների հայտարարագրման, արդեն տարիներ շարունակ գործող այդ ինստիտուտի մեջ, հիմա էլ ավելացնում են ծախսերի հայտարարագրումը, իմաստը նպատակը հիմնականում այս գործիք նաեւ միջազգային փորձում որ կիրառվում է, ըստ էության վերաբերում է պետական կառավարման արդյունավետության բարձրացման։ Բայց ես օրինակ կոնկրետ մեկ օրինակի վրա հասկանանք, պետական կառավարման արդյունավետության բարձրացման ինչ-որ մի գործիքից են խոսում, երբ որ զուգահեռ բազմաթիվ պաշտոնյաներ, այդ թվում հայտարարագիր լրացնող եւ ներկայացնող, ստանում են բարձր աշխատավարձ, ստանում են պարգևատրումներ, այդ թվում նաեւ օրենքի խախտումով, բայց ոչինչ չանելուց զատ նաև ոլորտներ են ձախողում եւ իրենց ապաշնոր կառավարման հետևանքները քաղաքացիներ տարբեր ոլորտներում յուրաքանչյուր օր զգում են։ Այսինքն կարճ որ ասեմ, եղած գործիքները հարց է առաջանում, այդ ինչ չափով եք դուք կիրառել կամ ինչպիսի արդյունքներ եք ստացել պետական կառավարման արդյունավետության բարձրացման, որ հիմա էլ նորեն եք բերում։ Կարճ ասած, համաշա են սարքում, այսպես ասենք ժողովրդական լեզվով ասած, եւ ըստ էության փորձում են նորից այդ ձախողումները եւ այսօրվա կարևորագույն խնդիրները, որոնց մասին նաեւ դուք եք բազմաթիվ անգամ ձեր եթերներում բարձրաձայնում, դրանք թողելով մի կողմ, թիվ 1 ամբիոնը քաղաքական, այսօր քննարկում է մի գործիք, որը որ ըստ էության նախ ժամանակավրեպ է, որը չկան համապատասխան հիմքերը, այդ թվում տեղեկատվական ինստիտուցիոնալ հիմքերը, որ այդ կարգավորումը կյանքի կոչվի եւ դրա նկատմամբ վերահսկողությունների, ասենք օրինակ պետական պաշտոնյան 5 միլիոն դրամանոց գնում է անում, հարևանն է այդ ամբողջը կազմակերպում եւ ոնց որ ընդունված է եւ անցնում առաջ, այսինքն քանի դեռ ամբողջ բնակչության եկամուտների եւ ծախսերի հայտարարագրման ինստիտուտը դրված չի մեր երկրում, նման գործիքները կիսատ պրատ են եւ որևէ արդյունք ավելի շատ իմիտացիա են հիշեցում։ Ինձ համար անկեղծ ասած շատ տարօրինակ էր պետության դռանը չոքած տնտեսական 1001 խնդրի փոխարեն, ինչպես նշեցիք, երկրի թիվ 1 քաղաքական ամբիոնը հատկացնել այնպիսի հարցերի քննարկմանը կամ օրինագծերի ընդունմանը, որոնք մեծ հաշվով շարքային քաղաքացու կյանքում ոչինչ չեն փոխելու։ Հիմա այսպես ստացվում է, որ հանրային ծառայողը 2 հայտարարագիր է գրելու։ Մի հատ եկամուտների, մի հատ ծախսերի, եթե ծախսերը գերազանցում է տարվա կտրվածքով 3 միլիոնը։ Լավ, եթե տարբերությունը ստացվեց, մենք այդքան չգիտեմ մասնագետներ ունենք տնտեսությամբ կամ ֆինանսերով զբաղվող, որ մարդկանց ծախսերը հաշվեն, գուցե երկիրը այս վիճակից կարողանան դուրս բերել, բայց եթե ինչ-որ տարբերություն նկատվեց, ինչ է ստացվում հետո, պատժում են, հոտված են հարուցում, քրեական գործ են հարուցում, ինչ են անում։
որոշակի չափի պարագայում, այո, նաև այդ կոռուպցիայի հանձնաժողով կամ այդ մարմինը, որ ստեղծել են, պետք է զբաղվի այդ գործերով, իրականացնի հետաքննություն եւ այլն։ Իրենց համար զբաղմունք են ստեղծել, կարճ ասեմ, իմ խորին համոզմամբ, սա բացառապես բուն խնդիրներից շեղելու, նորից եթե կրկնելու լինեմ, այսինքն իրենց սիրած թեման է, հենց ներն են ընկնում կոռուպցիա, ժողովրդի համար ականջահաճո այդ երևույթները, տեսեք, մենք պայքարի գործիքներ, այ հիմա ձեր փողը գողացողներին կբռնենք, այլևս մենք նոր գործիքներ ենք բերել, մեր խոստումներն են կատարում։ Բայց փաստը գիտեք որն է։ Փաստը հետեւյալն է, որ 2.5 տարի կոնկրետ ոլորտներ տապալած պետական բարձրաստիճան պաշտոնյաները, չնայած ներկայացրել են հայտարարագիր, չգիտեմ ամբողջական թե ոչ, հետո կպարզվի։ Իրենք ստացել են օրենքի խախտումով պարգևատրումներ պետական բյուջեից։ Հիմա դուք եք սիրում կոնկրետ օրինակներ, բերեմ օրինակի վրա։ Ասենք օրինակ, պետական բարձրաստիճան պաշտոնյան, որը որ ոչինչ չի արել, ընդհանրակը ձախողել է իր վրա դրված պարտավորությունները, հիշեք հանրային կյանքի որևէ ոլորտ, եւ դուք կգտնեք այդպիսի բարձրաստիճան պաշտոնյաներ լիուլի։ Եվ դրա համար ինքը ստացել է բարձր աշխատավարձ, ստացել է պարգևատրում, ասենք օրինակ 2 միլիոնի չափով ամսական պարգևատրում աշխատավարձ, պետական բյուջեից սպասարկման ծախսեր եւս 1 միլիոն, վարող ավտոմեքենա եւ այլն, եւ այդ 3 միլիոնը չկա, ոլորտը ձախողված է, չկա պատասխանատվություն եւ այդ պաշտոնյան շարունակում է աշխատել։ Հիմա այս ամեն ինչը կարգավորված է օրենքով, գործիքներն կան, բայց օրենքի խախտումով վարչապետը իր ենթականերին տալիս է պարգևատրումներ, որ կոռուպցիայի չդիմեն, կաշառք չվերցնեն, կարծես թե եկել էին դրա համար, եւ երկրորդը կատարողականի գնահատման համակարգ կա ներդրված մինչև իշխանափոխությունը, որը ըստ էության չի գործադրվում։ Պարոն Թադևոսյան, ներողություն, դուք այդտեղ շատ կարևոր մի հանգամանքի վրա կանգ առաք, փորձեք նաև ամփոփել, տեսեք, դուք նշում եք 2.5 տարի, բայց սովորական քաղաքացին անգամ գիտե թե պետական համակարգում որքան գողություն թալան է եղել այսքան տարի շարունակ։ Չեմ ուզում շատ էժանացնել զրույցը, բայց մենք տեսնում ենք, ախր մենք ապրում ենք մի երկրում, որ փոքր է տարածքով, եւ մեկս մյուսին ճանաչելով շատ լավ գիտենք, հասկանում ենք, որ այո, եղել է պետական միջոցների մսխում, այո, մարդիկ հարստացել են պետական բյուջեի եւ չգիտեմ ինչի հաշվին։ Հիմա նման օրինագիծ բերելը դաշտ կամ փորձել իրականացնել։ Ես մեկ կողմ եմ թողնում իշխանության այն ձգտումը կամ մաղումը, որ փորձում են իմիտացիա ստեղծել, թե իբր կոռուպցիայի դեմ են պայքարում, բայց առհասարակ մեր պետությունը ի վերջո պիտի ունենա, չէ, փաստաթղթային այնպիսի հենք, որով իր պաշտոնյայի եւ եկամուտների եւ ծախսերը պիտի կարողանա վերահսկել։ Այո, եւ դրա համար անհրաժեշտ են այդ ձեր ասած հենքը բացի հանրային ծառայողների հայտարարագրման ինստիտուտից եկամուտների եւ ծախսերի պետքա որ ողջ հանրության համար ներդրվի։ Ունեք տարբերակ։ Այսպես վերագրումներ չլինեն, այսինքն այլ կերպ ասած, եթե պետական պաշտոնյան հակում ունի գողանալու, հակում ունի անօրինական գործողությունների, ի վերջո հակում ունի անօրինական պարգևատրումներ ստանալու, դա բոլորովին նույնն է, ապա պաշտոնյան շարունակելու է դա անել, եթե կան դրա սովանցքները եւ դրա հնարավորությունները։ Ինչ մեխանիզմներ եք առաջարկում։ Դիցուք պետության, իշխանության, այսօրվա իշխանության առաջարկած տարբերակը օպտիմալը չէ, արդյունավետ չի գործում, ինչ տարբերակ եք առաջարկում։ Պետք է մեր երկրում ի վերջո ներդրվի ամբողջական եկամուտների եւ ծախսերի հայտարարագրման համակարգը, նոր այդ ժամանակ օրախնդիր կլինի, արդիական կլինի, որ նաեւ բնականաբար պետական հանրային ծառայողների ամբողջ այդ եկամուտների եւ ծախսերի Գուցե իշխանությունն ասում է, որ սկսեմ հանրային պաշտոնյայից հետո անցնեմ ընդհանուր հանրությանը։ Չի լուծվի հարցը, որովհետեւ այս եկամուտներ հայտարարագրում են, ասենք գրում են զոքանչի վրա մյուսի, հիմա չկա ամբողջական հայտարարագրում բարեկամի ընկերոջ վրա, նույնը կանեն ծախսերի մասով, այսինքն մեծ հաշվով
Սա ժամանակավրեպ է, այսինքն մենք չունենք ամբողջական համակարգը, որը կտա ֆունկցիոնալ հնարավորություն սա իրականացնելու եւ վերահսկելու, իրականացնում են, ասենք 9-րդ հարկն են կառուցում, դեռևս չունենալով հիմքը եւ մնացած 8 հարկերը։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Ավետիսյան, ես զրուցում էի տնտեսագետ Թադևոս Ավետիսյանի հետ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, կհանդիպենք վաղը նույն տաղավարում նույն ժամին։ Պինդ եղեք։